ոնցոր դեր թմբիրի մեջ ենք, չենք գիտակցում իրական ռիսկները, վտանգները։ Մենք չսովորեցինք մեր սխալները, եւ այդ սխալների պատճառով է, որ այսօր նաեւ միջանցքը փակ է։ Պետք է ոչ միայն Արցախը, նաեւ Հայաստանը շտապ զինել, պատրաստ լինել ցանկացած իրավիճակի, որովհետեւ ապագայում ճշնամու պլանների մեջ կա էլի հարցակողական տարբեր գործողություններ, դեռ բավականին անկանխատեսելի շրջադարձային բաներ են լինելու, որը Հայաստան հայտնելու է ռիսկի տակ, ռիսկային գոտում։ Համար կոչ եմ անում բոլորիս նոր տարվա մեջ ավելի հանդուրժող լինենք իրար հանդեպ, ավելի չվարկաբեկենք իրար, չմեղադրենք, որովհետև դա է թուլացնում ես, իրականում շատ է թուլացնում։ Չփորձենք տրվել բազմաթիվ մանիպուլյացիաների, այսինքն հույսները չդնենք ուրիշների վրա։ Այն էներգետիկան, որը տիեզերքից գալիս է, որը կոչվում է հաթուցման ծրագիր ամբողջ մոլորակի համար։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում 2022 թվականը կամփոփենք հայտնի էքստրասենս Բուսաբույժ Կարեն Ափոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ափոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն, փոխադարձ։ Պարոն Ափոյան, մինչ տարին ամփոփելը, կուզենամ նախ անդրադառնանք այսօր բոլորիս հուզող թիվ 1 խնդրի շուրջ Արցախին։ Պարոն Ափոյան, արդեն 15-րդ օրն է, ինչ Արցախը գտնում է շրջափակման մեջ, ինչպիսին է լինելու ի վերջո Արցախի ճակատագիրը, ինչ եք տեսնում, ինչ եք կախտեսնում, միջև տարեվերջ խոսում են, որ տարբեր խողովակներով ամեն ինչ անում են, որ ճանապարհը բացվի, բայց ըստ ձեզ կբացվի թե ոչ, եւ առհասարակ ինչ է սպասվում Արցախ աշխարհին։ Շատ կարևոր հարց է, շատ հուզիչ հարց է, որովհետեւ ցավոք պատերազմից հետո ես կարծեմ այս տաղավարում էր ասեցի, որ մոտակա 5 տարիներում խաղաղություն չի լինելու, դա զուտ ձևական բնույթ է կրում, դա ինչ-որ ժամանակահատված էր, որը մենք պետք է կարողանայինք ճիշտ օգտագործել, ցավոք մենք ոնց որ դեռ թմբիրի մեջ ենք, չենք գիտակցում իրական ռիսկները, վտանգները, քանի որ ճշնամին ինքը պատերազմից հետո զինվել է, անխնա, իսկ մենք այդ ընթացքում որևէ ինքնապաշտպանության համար, թե Հայաստանում, թե Արցախում լուրջ քայլ չենք իրականացրել, դա է մեր հիմնական խնդիրը։ Այսինքն մենք պետք է չհապավինենք դրսի ուժերին, որովհետև ամեն մեկը իր շահ ունի, ցավոք սա բոլորս է գիտակցում ենք, բայց այստեղ Արցախի հիմնական լուծման խնդիրը ես տեսնում եմ արցախցիների եւ հայաստանցիների, Արցախում ապրողների եւ հայերի միասնական կամքը, որ էլի չլնեն պարակտումներ, էլի չլնեն տարաձայնություններ կամ քաղաքական խաղեր, որտեղ Արցախը ռիսկի տակ է հայտնվում քաղաքական խաղերի արդյունքում, այսինքն Արցախցուն հնարավոր չի կոտրել, Արցախը հայկական է մնալու անկախ ամեն ինչից, սա հերթական սադրանքներն է, որը դեռ շարունակվելու է տարբեր բնույթի, այսինքն ճշնամին թե ոնց որ գիտակցելով, որ իր կեղծ հաղթանակի ֆոնին մենք դեռ հոգեպես ճնշված ենք, այդ առիթ օգտագործելով տարբեր միջոցներով ուզում է հայաթափի Արցախը, դա իրենց հերթական ցեղասպանության ծրագրի մի մասն է, վերջնական նպատակներից մեկն է, որը ամեն ժամ գործադրվում է, այսինքն չի կարելի հանգիստ նստել, չի կարելի ասել, թե հա, չգիտեմ, դրսից այս ուժերը կգան կբացեն, ինչ էլ լինի ժամանակավոր կլինի, որտեղ միջանցքի հարցը կարող ժամանակավոր լուծվի, բայց դեռ խնդիրը չի լուծվում, այսինքն էներգետիկ առումով դեռ լուծված չի, բայց արցախցիների միասնականությունը, վճռականությունը, դա ուղիղ ոնց որ այն գործիքն է, այն օգնությունն է, որը կարա լուծի ի համագործակցություն հայերի, հայ իշխանությունների հետ, բայց ես չեմ ուզում առանձնացնեմ Արցախ Հայաստան, բայց Արցախը որպես ինքնավար առանձին ինքը պետք է իր դիրքը, իր դիրքորոշումը, իր տեսակետը դնի թե միջազգային հանրությանը, թե ինքը իր ներսում, որպեսզի
ոչ մի ձևով ճշնամին չկարողանա խոցելի դարձնել, որովհետև հենց տեսա, որ ներսում ոնց որ թուլություն է, վախ է, որովհետև այդ ամեն ինչը միջանցքի թեման կոնկրետ արված է, որ վախ առաջանա, մարդիկ թողեն փախնեն, ոնց որ այդ վախի մթնոլորտը ուժեղացնեն դրա համար, բայց չի տրվել վախերին, որովհետև Ալիևյան ռեժիմին քիչ է մնաց է իրականում, ինքը ոնց որ ամեն փրփուրից կախվում է, որպեսզի արտարացնի իր ոնց որ իշխանության երկարատևությունը, նաև ինքը ոնց որ կատարում է Թուրքիայի իշխանությունների կամքը, այսինքն կամակատարի դերում է։ Եվ ցավոք, որ մենք չսովորեցինք մեր սխալները, և այդ սխալների պատճառով է, որ այսօր նաև միջանցքը փակ է, այսինքն դա հերթական մանիպուլյացիոն բանն է, հայ ազգի, հայ գենի, այս ոչ թե պետք է դիտարկենք որպես միջանցքի փակում, այլ որպես հայ գենին ուղված ցեղասպանության կամ մարդու իրավունքների պաշտպանության կամ անձի սպառնալիք, բաց այդ սպառնալիք, այստեղ մեկը, այստեղ ոչ թե մենակ Ադրբեջանի ֆակտորն է, այլ նաև Ռուսաստանի ֆակտորն է, որ այսինքն այստեղ քաղաքական խաղեր են գնում, ես չեմ ուզում այդ խաղերին անդրադառնալ, բայց ցանկացած նմանատիպ ստորջ քաղաքական խաղի վերջը լինելու է մեր միասնականություն, եթե մենք էլի թմբիրի մեջ մնացինք, վաղթը ուշ իրենք փորձելու են իրենցով անեն, այսինքն արդեն բախվելու է ոչ թե հայերի շահերը, այլ ռուսի ու թուրքի շահերը, այստեղ հիմա այդ բանն եմ ես զգում հասկանում, որ դեռ ոնց որ ասած գրվախնձոր է դառնալու Արցախը, դրա համար մենք պետք է ոչ միայն Արցախը, նաև Հայաստանը շտապ զինել, պատրաստ լինել ցանկացած իրավիճակի, որովհետև ապագայում ճշնամու պլանների մեջ կա էլի հարձակվողական տարբեր գործողություններ, որը անկեղծ եմ ասում, էլի միջազգային հանրությունը կարա լրի, որ ասում են միջազգային հանրություն, ես բան չեմ հասկանում դրանից, չկա, այսինքն գոյություն չունեցող մի երևույթ է, որը ում շահերը ոնց ձեռք է տալի, դրա կողմն են ասում, չկա այդ իրական պաշտպանությունը, որ դրսից մենք պետք է ունենանք, այսինքն եթե չգիտակցեցինք հերթական անգամ, որ մեր հույսը մենք ենք, մենք էլի կորուստներ ունենալու ենք թե Արցախում, թե Հայաստանում, ցավը դրանումն է, այսինքն մենք սպասում ենք, կամ էլի դեռ տարաձայնություններ կան ռուսամետ, եվրոպամետ, դա արդեն ազգին պարակտման հերթական ձև է, այսինքն մենք հայամետ պետք է լինենք ու վերջ, այսինքն մենք ունենք սպյուրկ, այդ սպյուրկի կապը ճիշտ ակտիվացնելով մենք պետք է նաև հարցերը լուծենք, նաև միջազգային հանրությամբ տարբեր օղակներում, տարբեր հարտակներում մեր արտար ձայնը արտահայտելու, մենք մեր արտար ձայնը չեն կարող արտահայտել, ճշնամին իր կեղծ ը առաջտանում ու հասնում է իր ուզածին ցավոք։ Պարոնապա, նշեցիք, որ ճշնամին թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետության դեմ որ տարբեր սադրանքներ են նախապատրաստում, տարբեր ռազմական քաղաքական վելուցաբաններ նշում են, որ չի բացառվում, որ մինչև տարեվերջ նոր էսկալացիայի դիմեն, այս դուք ինչ կանխատեսումներ ունեք։ Ես շահմկետներ չեմ կարող ասել, բայց պատրաստվում են, այդ իմ հասկանալով զգալով, իրենց հիմնական նպատակն է վաղթը ուշ Սյունիքը կտրելը հիմա, բայց մենք ընկացենք, չգիտեմ, ասֆալտ սարքելով, չգիտեմ, ավելորդ բաներով, որ առաջնահերթությունը խախտված է մեր երկրի առաջնահերթությունը պետք է լինի ինքնապաշտպանությունը, Արցախ, Հայաստանը, այդ ինքնապաշտպանությունը, հա, երկրում ինչ-որ բաներ են փոխվում, ես դեմ չեմ, չեմ կարող ասել, չի փոխվում, բայց եթե տեղերով խախտված է առաջնահերթությունը, խախտված է, այսինքն մենք ճիշտ չենք պատրաստվում, այսինքն եթե ուզում ես դու չպարտվես, դու պետք է ուժեղ լինես, ոչ թե ագրեսոր լինես, ուժեղ լինես, մենք ագրեսորի դերում չենք, բայց մեզ նաև դիտարկում են որպես ագրեսոր, մանիպուլյացնում են, հիմա խնդիրը հետևյալն է, որ այստեղ մենք մեր գիտակցության վրա պետք է աշխատենք, դեռ շատերի հույսը դրսի ուժերն են, ես
չեմ ընդունում դա, որովհետև այդ կեղծ բանը նպաստում է, որ ժողովրդը հույսը դնի ինչ-որ լավ կլինի կամ Աստծու վրա դնի, Աստված մեծ է, չէ՞, դու թշնամին որը եկավ իր սև գործ անելու, չի նայելու ոչ մի բանի, չի խղճալու։ Այսինքն հիմա նաև դիվանագիտական առումով պետք է ճկուն լինել, այդտեղ էլ է կիսատ, այդտեղ էլ ես էներգետիկ պլանում չեմ տեսնում ճիշտ դիրք որոշում ցավոք։ Հիմա դրա համար դեռ Արցախ, Հայաստան ինքնապաշտպանությունը որպես անվտանգությունը դեռ մեծ ռիսկների տակ է, որովհետև տարածաշրջանում էներգետիկ առումով գնալով ավելի է լարվում, ընդուպ Իրանի հետ, որը չի բացառվում հաջորդ տարվա մեջ որոշակի բախումներ լինեն, Հայաստան-Իրան, թե Ադրբեջան-Իրան, դե Ադրբեջան-Իրան, այսինքն Իրան սադրանքներով դիմենելի Իրանին, որտեվ այստեղ ոչ թե ինչ-որ տարածքների արծա, այլ մեծ տրանսֆերների, մեծ ռեսուրսների, իսկ իրենց ագահության համար իրենք պատրաստ են ամեն ինչ անելու, չխնայելու ոչ մեկի։ Պարոն Ափոյան, ի՞նչ է կատարվում Ջերմուկի հատվածում։ Ջերմուկի հատվածում դա մեր թուլությունն է, որ մենք ճիշտ չենք կարողանում մեր սուվերեն տարածքը պաշտպանել, այսինքն մեզ վրա պիտակ են կպցրել որպես պարտվածի, բայց ցավոք ի ուրախություն ինձ մենք պարտված չենք, այսինքն ցավոք շատերը այդ ալիքի տակ են մնացել, ուղղակի կոնկրետ իմ դիտարկումներով, ստուգումներով դեռ բավականին անկանխատեսելի շրջադարձային բաներ են լինելու, որը Հայաստան հայտնվելու է ռիսկի տակ, ռիսկային գոտում, բայց շատ նյուանսներով մենք առավելություններ ենք ունենալու, որը եթե ճիշտ օգտագործենք, մենք շատ բաներ կարողանալու ենք իհոգուտ մեզ օգտագործել մեր ապագայի համար։ Շատ փակագծեր չեմ բացում, բայց ամեն դեպքում դեռ առաջիկա 2-3 տարին շատ խժդժությունների, շատ լարված էներգիաների բան է սպասվում, էլի դրա համար հիմա մեր առաջնահերթությունը պետք է ինքնապաշտպանվել։ Եթե դա չենք գիտակցում ամեն մեկս իր տեսանկյունից, ուրեմն մենք դեռ էլի կորուստներ ենք ունենալու։ Պարոն Ափոյան, իշխանապողության այսպես որևէ կանխատեսումներ, վտանգներ տեսնում եք իշխանապողության առաջիկայում? Առաջիկայում դենց ինչ-որ ալիքներ լինելու է, բայց ինչ-որ իշխանապողության ծրագիր չի դրված, ավելի շատ կարող հրաժարականի ձևով գնա, քան թե իշխանապողության, որպես այդպիսին ավելի շատ այդ էներգիան է գալի, որտեվ ոնց որ ոչ մի էներգետիկ ինֆորմացիա չկա զուտ իշխանապողության, իրականում իշխանապողություն չի էլ եղել, այսինքն մի անհասկանալի բան էր, որը ճիշտ էներգիան ուղղորդվեց դեպի ոչ ճիշտ նպատակով, այդ ժողովրդի մաքուր անկեղծ էներգիան ինքը չօգտագործվեց իշխան ժողովրդի, պատճառները տարբեր են, ամեն մեկը ունի իր բացթողումն ու խնդիրը։ Պարոն Ափոյան, մենք տեսնում ենք, որ հարևան թշնամական երկրում ևս լուսաբացները, այսպես ասած, խաղաղ չեն, նույն Թուրքիայում բազում դժգոհությունների ալիք կա, այնտեղ նաև Ստամբուլի քաղաքապետի շուրջ են որոշակի այսպես գործողություններ հյուսվում, իրականում Էրդողանի աթոռը սկսել է ճոճվել։ Ես միջազգային լուրերին այդպես չեմ հետևում մեծ առումով, ինձ չի հետաքրքրում Էրդողանի աթոռը կամ քաղաքապետի Ստամբուլի, իրականում այդ մեզ շեղող միջոց է, հա, պետք է տեսադաշտում պահել, բայց մենք մեր երկրի ներսում լուրջ հարցեր ունենք լուծելու, դա մեզ չի ուրախացնի, որովհետև իրենց պլանները չի փոխվել 100 տարուց ավել, չի փոխվել, որովհետև Էրդողանը չլինի, ուրիշը կլինի, այդ նույն պլանի իրականացնող, իրանք կգտնեն այն մեկին, ով կիրականացնի, այսինքն իրենց կոնկրետ
ոնց որ ազգային գաղափարախոսության հիմքում դրված է մեզ Թուրանի ծրագիրը, որ ամեն գնով հասնել դրան, այսինքն այս պահին խանգարում է Սյունիքը։ Այսինքն ձեր նպատակը Սյունիքն է։ Այո, այսինքն որ հետագայում իրենց տնտեսության առումով, իրենց երկրի որոշակի հարցերի կարգավորման առումով, ռեսուրսներից օգտվելով, այսինքն իրենք կարողանան պահել իրենց անկումը, որտեղ Թուրքիան իրականում գնում է դեպի անկում, սկսվել է իր անկումը, տարբեր խժդժություններ լինելու են, տարբեր բաներ լինելու են, բայց այսինքն դեռ Թուրքիան ունի որոշակի պոտենցիալ ինքնադիմակայելու, ինքը հզոր պետություն է, ուժեղ պետություն է, պետք չի թերագնահատել իրեն, այսինքն պետք է ճիշտ ձևով խաղալ իր հետ, որպեսզի այսինքն բաց այդ գործողություններ չլինեն դեպի մեզ, բայց անկախ ամեն ինչից ստեղ խնդիրը հիմնական լուծվում է իրականում, երբ որ ամեն մեկս մեր չափով, մեր ներսում մեր գործն ենք անում, այսինքն մեզ պետք չի շատ կենտրոնանալ միջազգային բաների վրա, այդ մասնագետների, այդ չգիտեմ իշխանությունների գործն է, մեր հիմնական քաղաքացիներս ասեմ ազգիս նպատակը պետք է լինի իրար ճիշտ գնահատել, սիրերի, այսինքն դասը քաղելը։ Բանապը նշեցիք, որ դեռևս այսպես մարտահրավերներ առաջիկա 2-3 տարիների ընթացքում դեռևս մեզ սպասում են Հայաստան աշխարհին, նկատի ունեք պատերազմների միջոցով ինչ-որ հիվանդությունների, քաղաքացիականների միջոցով, կոնկրետ սանկցիաների միջոցով։ Այսինքն սանկցիաներ են սպասվում։ Հնարավոր է, հա, այսինքն ճնշում տարբեր սանկցիաների միջոցով որոշակի հարձակվողական գործողությունների միջոցով հիվանդությունների որպես այդպիսին այդքան չէ, ոնց որ ասած, բայց ավելի շատ այսինքն մեր ազգին ներսից թուլացնելու, ուղղակի հիմա մեր իրականության մեջ, մեր ազգի, մեր Հայաստան աշխարհի մեջ, ոնց որ և դրական էներգիա է ակտիվանում ապագայի համար, և բացականը ճնշում է, այսինքն պայքար է գնում, այսինքն մեր իրականության մեջ այդ չարու բարի կռիվը, էլի, որպես այդպիսին ապագայի մեջ Հայաստան աշխարհի իր դիրքը ունի, որպես տեսլականում կա հստակ, բայց մինչև դա հասնելը մենք բավականին անելիքներ ունենք, որը չի կարելի հիմա անգես նստել, այսինքն իսկ ստեղ պետք է մենք առաջինը ձերբազատվենք քաղաքականացվելուց, այսինքն որտեղ մեկս մյուսից հետ խոսալուց միշտ քաղաքականացվում ենք, համար մենք պետք է ձերբազատվենք այդ ամեն ինչից, որը մեզ չխանգարի, որտեղ անտատ տարբեր լծակներով մեզ թուլացրել են, ես էլ եմ ասում, էլի են թուլացնում, այսինքն մեզ մանիպուլյացնում են, որպեսզի մենք չկարողանանք համախմբվել, որովհետև թշնամին լավ գիտի, երբ որ հայը համախմբվում է, ինքը հզոր է ու չեն կարա իրան ծնկի բերել, ու հիմա նաև այսինքն այս միջանցքի փակվելը ինչ-որ տեղ մեծ հաշվով իոկուտ մեզ է, եթե ճիշտ օգտագործենք, որ վերջնականապես այդ հարցը լուծվի, այսինքն հայը արցախցին միասնական կարող է այդ հարցը լուծել առանց որևէ դրսի ուժերի, երբ որ կամք դրսևորի, դրսի ուժերը կընդունեն, որ այդ կամքը միանշան, եթե թուլացան, պառակտեցին, ոչ մի բան չձեռնարկեցին ու ապավինեցին դրսի ուժերին, դրսի ուժերը պայման են թելադրելու, ինչ որ բանի դիմաց այսպես։ Դուք տեսնում եք այդ քաղաքական կամքը պարունակվում այսօր։ Կա, բայց քննած է, այսինքն կա բոլոր հնարավոր ռեսուրսները, պոտենցիան, որ այդ ձևավորվի ու տանի դեպի ճիշտ։ Ինչ է պետք, որպեսզի արթնացնենք, որովհետև այն ինչի առաջ կանգնած ենք այսօր, սրանից վատ էլ ինչ պիտի լինի, որպեսզի դիտակցության արթնացում, այսինքն ազգային գիտակցության արթնացում,
հոգևոր գիտակցության արտնացում հայրենասիրություն։ Մենակ հայրենասիրությունը պետք ուրիշ բան պետք չի։ Առաջինը այդ, եթե չեղավ, մնացածը ոչ մի բան չի օգնելու։ Իրական գիտակցել հողի արժեքը, որովհետև ես շատ կարևոր բան եմ ուզում ասել նաև։ Ես բեմ բոլորս էլ կարողում ենք մեզ հարստանք խի մեր երկրի գլխին, մեր ազգի գլխին, այսքան փորձություններ եկան, այսքան, այսինքն մենք ինչի համար ենք պայքարել, հողի համար, չէ, մեր հողը պահպանելու, բայց մենք ինչ ենք անում մեր հողի հետ, թունավորում ենք, կեղտոտում ենք ու անտարբեր ենք, հողը մենակ ասելով խոսքով չեն պահում, այսինքն մենք դուրս եկեք Հայաստանի ցանկացած հանգստյան վայր, գոտի, բնություն կամ քաղաքներ, աղբանոցը, համատարած աղբանոց է, այսինքն եթե մենք հողին չենք սիրում, չենք գնահատում, հողը մեզ պատժում է։ Մենք պետք է այդ գիտակցությունը մտցնենք մեր մեջ, մենք որ պետք է հողը սիրենք ոչ թե խոսքով Ղարաբաղ, Հայաստան, աշխարհ, բայց մենք ո՞նց ենք սիրում, եթե աղտոտում ենք, կեղտոտում ենք, թե էկոլոգիական առումով, թե չգիտեմ, ամեն առումով, էներգետիկ առումով, հողը չի հանդուրժում, պատժում է։ Դրա համար, այսինքն, նաև այն դպրոցներում պետք է լինի, ոնց ասեմ, այնպիսի առարկաներ, որոնք կնպաստեն հայրենասիրությանը, մեր հողը ճիշտ գնահատելին, մեր ոնց որ պատմությունով մեր հողի արժեքը ինչ կան են գնահատել, ճիշտ է, դավաճաններ շատ են եղել, բայց ամեն դեպքում, այսինքն մենք կարողացել ենք ճիշտ գնահատել, իսկ հիմա չենք գնահատում, հիմա կեղտոտում ենք, հիմա անտարբեր ենք, հիմա կոպիտ ասած տկած ունենք շատ բաների վրա, էլի, այսինքն տեսեք, ես շատ կարևոր բան եմ ասեմ, ցանկացած հասարակության մեջ, եթե կարևոր գիտակցության կամ փոփոխություն պետք է լինի, գոնը պետք է 10%-ը, 10%-ի գիտակցություն լինի, բոլորը չեն կարող գիտակցել, այդ անհնար է, բայց մինիմում գոնը 10%-ը անկեղծ մղումով պետք է գիտակցի հայրենիք արժե համակարգը։ Փաստորեն այսօր չունենք այդ 10%-ը։ Չունենք, խոսացողներ կարող ավել ունենք, բայց իրական գործ անողներ ու նվիրյալներ չունենք, մեր ազգը հիմա նվիրյալների կարիք ունի, իրական նվիրյալներ կան, բայց շատ քիչ են, որ այդ կրիտիկական տոկոսը չի գալի, իսկ եթե մենք այդ 10%-ը ունենանք գիտակցական, որը անընդհատ ժամանակ են կորցնում, ավելորդ բաների վրա է գնում, գնում է էգոիզմի, գնում է ստամոքսի, գնում է ինչ-որ հաճույքների վրա այդ էներգիան, գնում է, ոնց որ ասած, ազգի քայքայման, տարբերված սովորությունների ձևավորման ազգի ներսում, ոչ մի ռեալ լուրջ բան չի արվում ազգը ներսից առողջացնելու համար։ Այսինքն այնտեղ դրա համար մեր ազգն էլ ոչ միայն տարածքը, որպես այդպիսին, մեր գենն էլ է վտանգի տակ, որտեղ մենք ներսից ինքնա ոչնչացնում ենք մեզ, այդտեղ թշնամին մեղավոր չի, եթե ինքնա ոչնչացնում ենք, արդեն ծրագիրը թուլանում է, մեր ազգային կոդը, դրա համար թշնամին ակտիվանում է, որտեղ թշնամու ակտիվացումը ուղիղ համեմատական է մեր ներսի էներգիայի գիտակցման արտնասման։ Պարոն Ափոյան, ուզում եմ զրույցը ամփոփենք 2023 թվականով, հա ինչ է սպասվում ես 2023 թվականին ընդհանուր առմամբ, տեսեք, 2022 թվականին վագրի տարին մեզ բերեց բազմաթիվ սպառնալիքներ, դժվարություններ, նորանոր մարտահրավերներ, այսօր էլ մենք խոսում ենք նոր մարտահրավերների մասին ենք խոսում, ինչ է նախապատրաստել մեզ համար 2023 թվականը ճագարի տարին։ Այդ ինձ համար չկա ճագարի վագրի մնացած տարի, բոլոր տարիները մեծ հաշվով շատ տարբեր չեն, եթե մենք ուղղակի մեզ տրամադրում ենք կամ հույս ենք տալի այս տարին սրա տարի էր սենց կլինի, ուղղակի այսինքն կարելի ընդունել նոր տարի, նոր գիտակցությամբ, նոր փոփոխություններով, հինը մաքրով, հին սխալները վերանայելով կամ դաս քաղելով, պետք չի, ներս չի, որ եկավ ինչ-որ մի բանի տարի, մենք ոչինչ չարեցինք մեր հայ ազգի համար լավելնելու, այդ չկա, ես չեմ ընդունում դա, այսինքն մեր գիտակցական փոփոխման տարի, ուղղակի 23 թվական, այսինքն ոչ միայն 23, արդեն
ակտիվ է այն էներգետիկան, որը տիեզերքից գալիս է, որը կոչվում է հատուցման ծրագիր ամբողջ մոլորակի համար։ Հիմա մեր մոլորակը, այսինքն մարդկությունը ինչ արել է մոլորակի հետ, ամեն անձը, անհատը կամ երկրի ղեկավարը ինչ արել է որպես սխալ, գալիս է իր հատուցման ժամանակահատված, արդեն ուժի մեջ է, իսկ 23 թվականը ավելի ակտիվանում է այդ էներգիան։ Այսինքն միջազգային համաշխարհային շատ առումով շատ ռիսկային տարի է, հանգիստ տարի ինքը չի սպասվում որպես, ու դեռ այդպես շարունակվելու է տասնամյակ և ավել, այսինքն մենք այն մեր գիտակցության մեջ հին աշխարհը դեռ մնացել է, բայց արդեն մենք մտել ենք նոր դարաշրջան, նոր փուլ էներգետիկա առումով, ու ամեն ինչը շատ արագ է տեղի ունենալու, շատ ոնց որ մեր ուղեղը չի հասցնելու այդ ճիշտ ընկալի, դրա համար ոնց որ շատ տեղեր անհասկանալի բաներ են տեղ ունենում, էլի։ Այսինքն չեմ ուզում ասեմ, թե վատ է այդ ամեն ինչը, բայց եթե մենք պատրաստ չենք հին գիտակցության մեջ ենք, այդ ազգի կամ ինչ իրեմ երկիր մոլորակի մարդկության վրա բացական է անդրադառնալու։ Այսինքն, որտեվ կարելի ասել մոտարապես 19-20 թվականից այդ էներգետիկան փոխվել է երկիր մոլորակի ու գնալով ավելի է արագանում, նաև Հայաստան աշխարհն էլ է դրա մեջ գնում։ Այսինքն թևակոխում ենք հատուցման շրջափուլ։ Հա, հատուցման շրջափուլ, թե ամեն անձով ինչ արել է, թե լավը թե վատը, ինքը հատուցում է ստանալու, ամեն ազգով ինչ արել է իր համար։ Նկատի ունեք թե անձերի, թե գերտերությունների մասով։ Միանշանակ, միանշանակ ինքը համարում է 23 թվականը հատուցման փուլ, այսինքն ավելի ակտիվ է այդ էներգիան։ Պարոն Ափոյան, առհասարակ ասում են տարեվերջին տարեմուտի դեկտեմբերի 31-ի ինչպես որ դիմավորես, այնպես էլ տարին այսպես կշարունակվի, դուք ունեք որոշակի խորհուրդ, թե ինչպես ճանապարել դեկտեմբերի 31-ին 2022 թվականը և մուտք գործել 2023 թվական։ Մենք ամեն օր պետք է մենք մեր նախորդ օրը, անցյալը վերանայել, եթե ճիշտ ենք վերանայում մեր սխալները, հասկանում ենք անձի մեր բաց թողումները, մեր սխալները, ու քայլ ենք անում հաջորդ օրը դա ուղղելուն, իրականում շատ բան փոխվում է, աննկատ, բայց փոխվում է։ Հիմա դե բոլորն էլ համարում են, որ հունվարինակից արդեն նոր տարի է, նոր սպասելիքներով, այդ ինֆորմացիան կարա օգնի, այստեղ ինձ համար էլ եմ ասում, այդ թվի օրվա փոխվելը շատ բան չի փոխում, չի փոխում, այսինքն գիտակցության մեջ պետք է այդ փոխել, եթե մենք բոլորս ոնց որ ասած ինչ են դեկտեմբերի 31-ը ասենք, լավ գիտակցենք, որ ապագայում էլ չենք ընկնելու մանիպուլյացիաների, վատ ալիքների տակ, չենք մեղադրելու, չենք բամբասելու, չենք չարախոսելու, իրար վատ բան չենք ասելու, իրար սկսելու ենք ճիշտ գնահատել, սիրել, օգտակար լինել, այսինքն սիրո էներգիան ճիշտ դրսևորել, ոնց որ իրականում այդ էներգիան է օգնելու, ոչ թե տարին։ Համար կոչ եմ անում բոլորիս նոր տարվա մեջ ավելի հանդուրժող լինենք իրար հանդեպ, ավելի չվարկաբեկենք իրար, չմեղադրենք, որովհետև դա է թուլացնում ես, իրականում շատ է թուլացնում, չփորձենք տրվել բազմաթիվ մանիպուլյացիաների, այսինքն հույսներս չդնենք ուրիշների վրա, չվախենանք ոչ մի բանից, այսինքն ամենակարևորը, ոնց որ եթե ուզում ես ցանկացած մարդու կամ ազգի վրա ազդել, տարածի այնտեղ վախ։ Այսինքն պետք է կարողանանք վախի աչքերին նայել և առաջացնել։ Միանշանակ, այսինքն վախը չարից է գալի, իսկ մենք չպետք է տրվենք այդ չարի մանիպուլյացիաներին, եթե մենք ցանկացած ձեռք բերում հաղթանակներ քաջության, անվախության շնորհիվ եղել, իշկանը փոքր ենք եղել, իշկան էլ զինված չենք եղել, մենակ այդ անվախությունն է բերում, հիմա վախի մթնոլորտը մի տեսակ նստած է, վայ մենք անջատվեցինք, ես ինչ երկրից կգան, մեզ կուտեն, չկա դենց բան, այդ իրականում
մեր ոգին արտուն լինի, ոչ մի գերտերություն, ոչ մի ուժեղպետություն չի կարողանալու մեզ կուլ տալ, այդ կոկորդին կմնա, իսկ վախով հեշտ է կառավարել։ Շատ շնորհակալ եմ պարոն Ափոյան հետաքրքիր զրույցի համար, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան կամ ասելիք մեր հետևորդներին, ձեր հետևորդներին։ Ուզում եմ ավելացնել, որ անկախ քաղաքական խաղերից հայ ազգը եղել է կա ու դեռ կլինի, այսինքն ու ծաղկունք է ապրելու, բայց դեռ ունենք ճանապարհ, ուղղակի միասնական լինենք, իմ կոչում անկեղծ միասնականությունն է, չխառնել քաղաքական որևէ ինչ-որ ուժերի, մանիպուլյացիաների, որովհետև այսքան տարիներ դա մեզ թույլացրել է, չդնելու սև ու սպիտակ, այսինքն անկեղծ լինել իրար հետ, ընդունել սխալները, այսինքն եթե մենք ընդունեցինք մեր սխալները, ամեն մեկս մեր ներսում, ընդունեցինք, չբարձրացնեցինք, բայց ընդունեցինք, կգնա շատ ուժեղ տրանսֆորմացիա և մեր երկիրը ավելի պաշտպանված կլինի, մեկ էլ անկեղծ խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, սիրենք մեր երկիրը իրականորեն ոչ թե խոսքով, մաքուր պահենք մեր գիտակցությունը, մեր միտքը, մեր հողը, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, հուսով եմ հաջորդ տարի արդեն մենք մեր հաջորդ զրույցներում կկարողանանք խոսել, որ ունենք արդեն այն 10%-ը հայրենասերների, ովքեր որ իզորու են փրկել Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։